Մենք ոչ միայն Երևանից եւ այսօրվանից չեք մասնակցում, եթե նկատել եք վերջի ընթացքում կառավարության վերած նախագծերի քննարկումներին, մենք մասնակցում ենք միայն այն նախագծերի քննարկումներին, որտեղ մենք նպատակահարմար են գտնում, այնպես չի, որ միայն երեք եւ այսօր չենք մասնակցում վերջի ընթացքում, մենք այդպիսի մարտավարություն ենք որդեգրել եւ գտնում ենք, որ այդ մարտավարությունը ճիշտ է, որտեղ մենք գտնում ենք, որ մեր երկրում, ասենք, հարկային օրենսգրքի կամ ջրային օրենսգրքի բոլտին կամ չգիտեմ շուրուփին վերաբերվող քննարկումները էական չեն, եւ շատ ավելի կարեւոր օրակարգ կա, որը այս հարթակում պիտի քննարկվի, ինչը ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ չի քննարկվում, այս պատճառով մենք ենք որոշում գերակայությունը եւ մենք ենք որոշում այն հարցերը, որոնց քննարկմանը մասնակցենք, որոնց ոչ։ Տիկին Զորաբյան, 2020 թվականի հաշվետվությունն էր, բայց Փաշինյանը ավելի շատ այսպես էլի նախկինների այսպես նեղատելու գործընթացը սկսեց քրքի պատերազմի հետևանքներ, ասես Դավաճանը դուք եք հողացում, դուք եք, ձեզ համար հասկանալի է այս մարտավարությունը։ Գիտեք, ընդհանրապես ես կանդրադառնամ, ընդհանրապես ինձ համար ոչ միայն հասկանալի չէ, այլև ինձ համար մերժելի է այն ամենը, ինչ անում է այս քաղաքական թիմը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Երեք Նիկոլ Փաշինյանը մեկնարկ տվեց նախընտրական քարոզարշավին։ Դա նախընտրական քարոզարշավի մեկնարկ էր, եւ ինքը փորձեց ստերով, մանիպուլյացիաներով քողարկել բոլոր այն հարցերը, որոնք բնականաբար քարոզարշավի ժամանակ տալու են իրեն, եւ քարոզարշավի ժամանակ իրեն հարցնելու էին, եթե Գենշտաբի պետ Օնիկ Գասպարյանը պատերազմի 4-րդ օրը ասել էր, որ մեր ռեսուրսները բավարար չեն, եւ մենք ունենալու ենք բանակցային շատ ավելի վատ իրավիճակ, եւ պատերազմը պետք է կանգնացնել, ինչու՞ չեք կանգնացրել, եւ ըստ էության ինքը կանխել իրեն թված, թե կանխեց բոլոր այդ հարցերը, այն հարցերը, որոնք ուղղակիորեն, ուրեմն, խնդրահարույց են լինելու քարոզարշավի ժամանակ, բայց պիտի ասեմ, ինքը իր երեկվա հայտարարություններով իրեն դրեց հերթական փակուղու մեջ։ Քիչ անց ես իմ էջում կհրապարակեմ Ազատություն ռադիոկայանի դեկտեմբերի 16-ին Նիկոլ Փաշինյանի տված հարցազրույցը, որտեղ լրագրողի ճշգրտող եւ հաստատող հարցին 3 թե 4 անգամ, որ Գենշտաբի պետը նոյեմբերին Օնիկ Գասպարյանը ձեզ ասել է, որ մենք պարտվելու ենք, ձեզ ասել է, որ մեր վիճակը վատ է, Նիկոլ Փաշինյանը իր պատասխաններով ըստ էության չի հերքում, որ այո, նման հայտարարություն Օնիկ Գասպարյանը արել է, ավելին, ինքը հաստատում է, որ նման հայտարարություն արվել է, եւ շարունակում է միտքը ասելով, այո, բայց այդ հայտարարությունից հետո իրավիճակը այսպես եղան այլ զարգացումներ, այսինքն ինքը շարունակում է իմպերատիվ լրագրողի հաստատական միտքը, որ Օնիկ Գասպարյանը նման հայտարարություն արել է, բայց ասում է, դե գիտեք, այդ հայտարարություններից հետո եղել են այլ զարգացումներ, եղել են այսպես, եթե ես անեի այսպես, եթե ես անեի այնպես, 3-4 անգամ ինքը անդրադառնում է հաստատող իմպերատիվ պատասխանով, որ այո, հայտարարությունը արվել է, բայց դրանից հետո, քանի որ եղել են X, Y եւ այս եւ այն զարգացումները, ինչ էլ լիներ, ըստ էության վերջնարդյունքը լինելու էր այս։ Ուրեմն ես 1 րոպե անգամ չեմ կասկածում, որ ինչ զայնագրություն էր հրապարակվի, լինելու է մոնտաժված կամ չի լինելու, կտեսնենք։ Այստեղ եւս Նիկոլի համար իրավիճակը փակուղային է, որտեւ եթե ինքը, եթե Օնիկ Գասպարյանը ամիսուկես առաջ արել է նման հայտարարություն, եւ հենց այդ ժամանակ Օնիկ Գասպարյանի հանդեպ քրեական գործ չի հարուցվել կեղծիկ եւ սուտ եւ ապատեղեկատվություն տարածելու համար, այստեղ գալիս է տրամաբանական հարց երկրորդ, պարոն Փաշինյան, եթե ըստ ձեզ Օնիկ Գասպարյանը ստել է եւ անվտանգության խորհրդի նիստում նման հայտարարություն չի արել, ապա ամիսուկես առաջ, երբ Օնիկ Գասպարյանը եւ շատ ավելի վաղ, երբ Օնիկ Գասպարյանը ասեց, որ դեռևս 4-րդ օրը պատերազմի, ես ասել եմ անվտանգության խորհրդի նիստում, հարց, ինչու դուք լռեցիք եւ ինչու Օնիկ Գասպարյանը չենթարկվեց այն ժամանակ պատասխանատվության կեղծ հայտարարության համար, եւ հիմա, երբ որ արդեն մեկնարկում է ըստ էության քարոզարշը, որտեղ դուք ձեր գործողություններով, մեքենաների թափքերին բարձանալով, երեք ազգային ժողովում այդ տգեղ
անբարոշ շոուն կազմակերպելով, երբ որ Արցախի 75%-ը հանձնելուց, 5000 զոհեր եւ ավել տալուց հետո հոտնկայս ծափահարում են ձեզ, եւ դուք արդարացնում եք այնինչ տեղի ունեցավ ազգային ժողովում, ես կրկնում եմ, մի դրեք ձեզ առավել փակուղային վիճակում։ Արցախի եւ Հայաստանի ապագայի ժամանակ պիտի մտածեին, ապագայի համար պիտի մտածեին այն ժամանակ, երբ որ քանիցս եղել է հնարավորություն առավել նվազ, տարածքային եւ ամենակարևորը մարդկային կորուստներով կանգնեցնել պատերազմը, չի արվել։ Երբ որ հոկտեմբերի 19-ին Ռուսաստանի նախագահը ասել է, Շուշին մնում է հայկական վերահսկողության տակ, հոկտեմբերի 19-ին, հիշեցնում եմ, պաշտոնապես մեր զոհերի թիվը եղել է 723, այդ ժամանակ պիտի մտածեին Արցախի եւ Հայաստանի ապագայի մասին։ Երբ որ Ալիևը հիմա ցինիկաբար հայտարարում է, որ Զանգեզուրի միջանցքով մեր անցուդարձ ապահովում ենք, այլևս ինչու պիտի չմտածենք Երևանը վերադարձնելու մասին, այդ ամենի մասին իրենք պիտի մտածեին այն ժամանակ, երբ որ հնարավորություն կար առավել քիչ տարածքային, եւ որ կրկնում եմ, ամենակարևորն է մարդկային կյանքերի կորուստներով կանգնեցնել պատերազմը, ինչը չի արվել, ինչը չի արվել։ Ասում եմ պլյուս մինուս 50 զոհ ունենք։ Գիտեք, եթե մարդը, եթե ինչ ասեմ, տղամարդը, հայը զոհերի, զինվորների կյանքը պլյուս մինուսով է հաշվում, այսինքն ինչ ա եղել, որ պլյուս մինուս 50 ավել կամ պակաս, գիտեք, ես այստեղ երբեմն գալիս է մի կետ բարոյականության, չգիտեմ, մարդու էմոցիոնալ ընկալման, գալիս է մի կետ, երբ դու այլևս ոչինչ չունես ասելու։ Երբ ես տեսա, թե ինչպես հոտնկայս երեք այս դահլիճում Հյուսիսային Կորեայի ոգով հնչում էին օվացիաներ, եւ հետո իրենց պատգամավորները չէին կարողանում ադեկվատ պատասխանել, թե ինչին էիք ծապ տալիս, գիտեք, դրանից հետո այլևս ցանկացածից մոտ գալիս է էմոցիոնալ մի այնպիսի իրավիճակ, երբ դու այլևս հասկանում ես, որ դու ոչինչ չունես ասելու, որ սա այն ռուսերեն խոսք կա, տոչկա նիվազվրատա, անդառնալիության այն կետն է, որից այն կողմ համատարած կործանում եւ փլուզում է։